Նախ ոչ թարոնան նախաձեռնող խումբը հասցրել է ընկերանալ բոլորի հետ, որոնք ստեղ առկա են, ներկա են ու մի քանի օր եղել են, 7 օր իրար հետ քնել, կրվել եւ պայքարել են, հենց որ մեդիաների կողմից, ձեր կողմից, բոլորիդ կողմից տիրաժավորված են կարծիքը, որ ստեղ պարակտում է, եսիմինչ է, մարդիկ իրար հետ կրվել են, եսիմինչ են արել, դա սխալ է։ Տեսակ, որ մարդիկ եկել են, ընկերական շփվում են, ընկերների մեջ կարան լինեն խժդժություններ, չնայած որ այդպիսիք ընդեղ չկային, ընդհակառակը եղած տարաձայնությունները հարթվեցին ու ենթադրում եմ, որ ոչ թարան նախաձեռնող խումբը հետ կգա որպես քաղաքացիներ մասնակցելու շուրջօրյա պերմանենտ ածկացվող աուդիտի մասին քննարկումներ գնացին, աուդիտի մասնակցությունը քաղաքացիների որքանով է իրատեսական համարում եւ աուդիտի ընդհանրապես նպատակները ձեզ համար ինչպեսին են, այսինքն ուզում եք մասնակցել, չեք ուզում մասնակցել, ինքնանպատակ եք աուդիտը համարում թե ոչ։ Եթե խոսքը գնում է հավաքված ցուցարարների մասին, ապա ես իրավասու չեմ, լիազորված չեմ բոլորի կարծիքը հայտնել։ Եթե խոսքը իմ կարծիքի մասին է, ապա այն համընկնում է հայտարարված նստածույցի հայտարարված պահանջների, 3 պահանջների հետ, որոնց մեջ աուդիտի մասին խոսք չկա, եթե չեմ սխալվում։ Լավ, քիչ առաջ վարչապետը հայտարարել է, չգիտեմ, գիտեք թե չէ, որ արտաբյուջետային միջոցներով այդ 7 դրամը փակվելու, սուբսիդավորվելու կառավարության կողմից։ Ինչ կասեք այս հայտարարության մասին։ Արտաբյուջետային միջոցները նույն հարկատուների միջոցներն են, այսինքն ոնց որ ասեն փոխտու, փող չտաս, ասես աջ գրպանից է փողտու, ասես չտաս, ասես նրա գրպանից, ձախ գրպանից է, դու հանես տաս։ Դա նրանք նույն մենք ենք փակելու էլ այդ պարտքերը։ Սուրեն, հիմա ինչ է նախատեսված այսօր, ինչ ակցիաներ են նախատեսված եւ արդյոք ոչ թալան նախաձեռնության անդամները մասնակցելու են, ելույթներ են ունենալու։ Ես վստահ եմ, որ մասնակցելու են, որովհետեւ մինչեւ հիմա ոչ թալանի, ոչ գուցե ոչ բոլոր մասնակիցները, բայց շատերը պարբերաբար եկել ու մասնակցել են նստածություն, չնայած որ ազատության հրապարակում էլ են մասնակցել։ Առաջի հարցը ինչ է, ինչ միջոցառումներ են նախատեսված։ Մեր ընկերներից մեկը մշակութային ակցիաներ նախատեսել, պանտամիմաներ եւ այլն եւ այլն, ու մենք արդեն ունենք բարոբախտաբար բարձրախոսներ, որոնք հեսա կմիացնենք ու կշարունակվի բնականոն ընթացքը, որը խաթարվեց այդ մի օր, երկու օր տևող, օր ու կես տևող այդ չափազանցված չի լինի, եթե ասենք սադրիչ ու պարակտիչ գործունեությունը։ Ինչ-որ մեկը կա, որը կուսակցական է, կամ թե բոլորը այսօր ներկայացված են որպես հասարակ քաղաքացիներ։ Ինձ թվում է այսօր այնքան բոլորը ինձ այսօր հարցասրից են վերցել, չգիտես ինչի, նույն հաջողությամբ կարելի ցանկացածից վերցնեք։ Իսկ կուսակցական պատկանելության մասին Հիմա չկան։ Բայց այստեղ հանդես են գալիս որպես քաղաքացիներ, այստեղ ուղակի զուտ քաղաքացի բարձրախոսները արդեն մեկից երբ են ելույթներ սկսվել, վստակեցում երբ են մցվելու առաջիկա քայլերի հետ կապված։ Ես չեմ կարող ասել, ես լիարժորված չեմ, ժողովուրդը պետքա որոշի։ Ես կարող եմ ասել, որ նոր խնդրի ձևավորում։ Ես կարող եմ ասել, որ քննարկումներ են գնում որոշումների կայացման մեխանիզմները հաստատելու մասին, այսինքն ոնց անել, որ հավաքված 5000, 10000 կամ 30000 բազմությունը կարողանա քվեարկության միջոցով իր միասնական կամ մեծամասնության կարծիքը հայտնել։ Երբ է բողոքի ցույցը մեկնարկելու համակարգով։ Բողոքի ցույցը հետ էի ասում, 23-ին մեկնարկելը։ Չի նկատի ունեմ այստեղ ելույթները արդեն մարտի կերպարի ժամ կա։ Չէ, ժամ չկա։ Երբ հայտարարելու բան լինի, ենթադրում եմ հայտարարում։ Իսկ հայտարարել են, որ հանրային հարթակ է ստեղծվում, հայտարարող կոնկրետ ազնվորություններ չեն լինելու։ Այսինքն ցանկացած ոք ինքը կարելի է մեկը չի ընդունում։ Գիտեք, մեր մոտ ընդունված է եղել, որ մի հոգի ասել է բոլորի կարծիքը ու իր կարծիքը պարտադրել բոլորին։ Միշտ մեր մոտ 24 տարի է նորանկախ Հայաստանը, մեր մոտ տենց է ընդունված եղել։ Կա լիդեր, որը լրացնում է մյուսներին ու իր կարծիքը պարտադրում մյուսներին։ Հիմա ստեղ տենց բան չկա։ Ենթադրում եմ, որ դուք ակնկալում եք, որ ես կասեմ այսօր այս բանն անելու, այսօրը գնալու ենք Բաղրամյան 26 կամ այսօր նախագահ շախմատի ֆեդերացիայի նախագահը իջնելու է ստեղ, բայց
Ես դες բան չեմ կարող ասեմ։ Աստեղ հավաքված բազմությունը ոնց որոշի։ Ձեր անունից խոսել, եթե 3 պահանջ կա, ենթադրում եմ, որ դի 3 պահանջի բավարարման դեպքում չէ ամեն ինչ ավարտին հասցվի ակցիան սահմանափակում։ Էլ եմ ասում, որ եթե ես տիրապետեի իրավիճակին, եթե իմ խոսքը լսելի լիներ բոլորին ու ընդունելի, ես կասեի, որ մինչև 3 պահանջները չկատարվեն, ստեղից չեն գնա։ Բայց ենթադրում եմ, որ հիմնական պահանջները դա չեղարկել հակասոցիալական որոշումը թանկացման չեղարկելը ու մեղավորներին պատժել, ես չեմ հիշում անգիրելի ինչ պահանջները։ Մի երրորդը նվազեցման միտումով ես ենթադրում եմ, որ երկուսը կատարվի, անձամբ ես եմ ենթադրում, կարող ես խալվում եմ, որ երկուսը կատարվի, հանրությունը բավարարված կլինի։ Yeah!